Փայտագործության, կավագործության, ասեղնագործության, կարպետագործության, հագուստի մոդելավորման ու այլ ուղղություններով Տերյան մշակութային կենտրոնը մեկնարկել է կրթիր կրթողին ծրագիրը արցախցիների համար։ Մենք կրթում ենք նրանց, մենտոր ենք հանդիսանում են մարդկանց համար ու մտրել ենք 2-ական 7 մասնագիտության մեջ, ընդհանրապես 2 հոգու տրամադրելով սարքավորում, որպեսզի նրանք կարողանան ժամանակակից հայաստանյան շուկայում արդի մասնագիտություններում ստանան վերապատրաստում։ Ծրագրի ավարտին 14 վարպետ կանցնի աշխատանքի, իր գիտելիքներն ու հմտությունները փոխանցելով սկսնակների։ Կրթական ծրագրում հատուկ տեղ ունի արծաթագործությունը։ Արցախ աշխարհը հարուստ էր իր մետաղական իրերով, և մենք, քանի որ հինը նորովի ներկայացնելու տենդենց կրող կազմակերպություն ենք, արծաթյա քամարների և արծաթյա զարդերի համար կնախապատրաստենք այնպիսի վարպետներ, որոնք կարողանան հենց արցախյան հնագույն իրերի կրկնօրինակները կամ նոր մոտեցումները մեր հետ պատրաստեն, մեր տարածքների հետ ցուցադրելու կամ վաճառելու նպատակով։ Մինչ դասընթացները կմեկնարկեն, արդեն սովորեցրել ու աշխատանքի են վերցրել բռնի տեղահանված 4 կնոջ, որոնք վարպետացել են ծածկոցների պատրաստման գործում։ Կարում են վերմակներ, որոնք որ մենք տրամադրում ենք, նվիրում ենք, վաճառում ենք, ստեղծում ենք հնարավորություն, որպեսզի մարդիկ դրամ ունենան։ Աջակցության ծրագրերին զուգահեռ կենտրոնը շարունակում է ազգային մշակույթի տարածման ու ճանաչման նախաձեռնությունները։ Վերջինը հոկտեմբերին ՄԱԿ-ի Գրասենյակում, Վիեննայում Հայաստանի մշտական ներկայացուցչության նախաձեռնությամբ անցկացված հայկական տարածքների և գորգերի մեկ շաբաթյա ցուցադրությունն էր, անցյալի ապագան կին ձեռներեցների հզորացում, աջակցելով Հայաստանի ավանդական արվեստի վերածննդին խորագրով։ Այսօր ցուցադրվել ՄԱԿ-ի կենտրոնական գրասենյակում և ունենալ այսպիսի հաջողություն, որ քեզ սիրեն համայնքը, քեզ սիրեն դեսպանատանը, քեզ ընկալեն տարբեր ազգեր, քեզ մոտենան, քեզ հարցեր տան, դու լինես ուշադրության կենտրոնում, դու ի նկատունեմ երկիրդ, որովհետև մենք ցույց ենք տալի ազգային մշակույթ։ Արտերկրում ապրող մեր հայրենակիցներին հայկական մշակութային հարուստ ժառանգությունը ճանաչելի դարձնելու նպատակով մեծ ուշադրություն է դարձվել ժողովրդական ձեռարվեստի վերականգնման աշխատանքներին։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդվարդ Մինասյան, Լուրեր,